Ուրեմն մեկին ամեն տարի ուսումնական տարին ավարտելու կապակցությամբ խնջույք ա կազմակերպում։ Շատ լավ միտք ա։ Մենք էլ ուղղալատ լինելուց կապձորկում նշել ենք։ Մամայիդ հետ երեկոյան մի տեղ գնա, երեխեքով հավաքվելու ենք, նստենք։ Պրոբլեմ չկա, բայց մի պայմանով։ Իրիկունը ես ու դու իրար հետ տանգո պարենք։ Քիփ։ Մամայի սիրած կինոն ա, երկու հատ տոմս եմ առել, որ միասին գնանք նայենք։ Գոնե ֆայմել ես, որ վերջին շարքում տոմս վերցնես։ Հապա ոնց ժորիկ դա։ Ուշադրություն։ Հենց հիմա մեկիս իմ հետ պարում ա շատ ռոմանտիկ տանգո։ Միացրա մուզիկան։ Ներես։ Արի գնանք, շարունակենք, կինոն կիսատ մնաց։ Էդ որ իրար հետ կինո ենք գնացել, դա դեռ չի նշանակում, որ կարաս քեզ թույլ տաս ինձ համբուրես։ Մամաս մեզ չի խանգարի։ Ապուլիկ! Ի՞նչ ես անում ի։ Հավաքում եք ձեր իրերը ու ռատներդ քաշում եք իմ տնից։ Երեխեք, ինչ լավ ա, չէ՞, հանդիպեցինք, շփվեցինք, կարոտներս առան։ Դե Աննա ջան, ասա, ոնց ես, որտեղ ես ապրում, դասերդ ոնց են։ Հա, զգացվում ա, որ դու մեզ շատ-շատ ես կարոտել։ Բայց ժամին նայել եք։ Բա ինչ ես, տիկին Սվետա, արդեն ժամը 9:57 ա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ապուլիկ, մամայի բալա, ինչի չես խոսում հետս։ Տեսնում ես, էս ինչ նոր բնակիչներ են եկել։ Տիրոջ ամփին այս կամուրջները։ Աբոյի մոտ կարոտացավ է։ Վայ, քարացա ես։ Նա անընդհատ կրկնում է. «Մեկի Անուշ, մեկի Աննա, մեկի Դավիթ, մեկի Գոռ»։ Մամայի բալա, չորեքշաբթի օրը Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։